Հովնանը դաս քաղեց, քանի որ Աստծո դեմ ապստամբելը ամենավատ բանն է, որ կարող ես անել։ Նա հայտնվեց մեծ ձկան բերանում, եւ նա ինքն է մեզ պատմում պատմությունը։ Հովնան 2:6։ Ես սարերի հիմանց մոտն իջա, երկիրն իր նիգերովը ետևիս էր հավիտյան, բայց դու իմ կյանքը հանեցիր կորստիցը, ով իմ Տեր Աստված։ Նա զղջաց, մեծ ձկան փորի մեջ գտնվելով, նա աղոթեց եւ Աստված օգնեց նրան։ Դուք անելանելի իրավիճակում եք, առանց ոգեշնչման դուք չեք կարող հաջողության հասնել կամ խաղաղություն ունենալ։ Դուք պետք է կանչեք Աստծուն, եւ նա կհայտնվի, ինչպես հայտնվեց Հովնանին։ Եւ դրանից հետո դուք կվերադառնաք վազելով Նինվե, անելու այն, ինչ ձեզ ասվել էր։ Դուք գիտեք որտեղ է գտնվում ձեր Նինվեն։ Աղոթենք։ Հայր, Հիսուսի անունով, ես միացնում եմ իմ հավատքը այս մարդու հավատքին, որպեսզի կապեմ յուրաքանչյուր չար ուժ, որը նրանց ճնշում է։ Մենք իշխանություն ունենք այդ չարի վրա, եւ ես օգտագործում եմ այս զորությունը, որը դու տվել ես ինձ, ասելով. «Չար, դուրս արի Հիսուսի անունով»։ Իսկ դուք ասեք. «Շնորհակալություն, Տեր Աստված»։ Աստված օրհնի ձեզ։